Սիրելիներ, ինչպես երգեցինք, հավիտյան փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ամեն։ Եկեք սրտանց մենք էլ միանանք, հիմա ամբողջ երկինքը Աստծուն փառք ա տալի։ Մենք էլ ասում ենք. «Փառք քեզ, Տեր Աստված»։ Մենք մահկանացուներս նույնպես միանում ենք, Տեր, եւ միանում ենք եւ այդ աղոթքը, այդ փառաբանությունը բերում ենք դեպի երկնային արքայություն։ Ես երկու կարճ տեղ եմ կարդալու եւ մենք պետքա աղոթքով սկսենք այսօրվա պաշտամունքը։ Սիրելիներ, ինչքան կարեւոր է այսօր, ես սենց միշտ Աստծուն փառք եմ տալի, ասում. «Տեր Աստված, այսօր ինձի հնարավորություն տվեցիր, որ ես նորից Աստծո տան մեջ եմ գտնվում»։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, էսի Աստծո մեծ ողորմությունն է։ Ես հիմա կարդում եմ 52-րդ Սաղմոսի 8-րդ խոսքը։ Ուշադիր նայենք ինչ ասում։ Սակայն ես Աստծո տանը մեջ կանաչ ձիթենիի պես եմ։ Աստծո ողորմությանը կհուսամ հավիտյանս հավիտենից։ Որտեղ եմ կանաչ ձիթենի պես, Աստծո տանը մեջ, Աստծո տնից դուրս չորացած փայտ եմ։ Ինչքան կարևոր է Աստծո տան մեջ լինելը։ Դրա համար ես, գիտեք, կարող է ես անգամ չորացած փայտ լինեմ, բայց որ ես գամ ստե մտնեմ Աստծո տուն, Աստված նորից ինձ ինչ անում, կանաչացնում է, կանաչ ձիթենիի պես եմ, կյանք եմ ստանում ես Աստծո տան մեջ, որովհետև Աստծո ժողովրդին եմ տեսնում, ոչ թե այս պատերը, սիրելիներ, կարող է վաղը այս պատերում չլինենք, քարանձավներում հավաքվենք։ Ես չգիտեմ որտեղ կհավաքվենք։ Կարող է սկի տեղ էլ չլինի, ինչ որ մի հատ առաջ, շատ առաջ Երևանում գերեզմանոցներում էին հավաքվում։ Գերեզմանոցներում եղբայրները կհիշեն, ինչի համար կոմունիստները որ հալածում էին, ուրեմն ժողովուրդը գնում էին գերեզմանոց եւ այդ գերեզմանոցում թաքուն տես պաշտամունքներ էին անում գերեզմանոցում, պատկերացնում եք, դա էլ էր Աստծո տուն։ Աստծո տունը ոչ թե այս պատերն է, Աստծո տունը, որտեղ որ Աստծո ժողովուրդը հավաքված են։ Ամեն, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Հիմա նայեք ինչ է կատարվում։ Երբ որ Աստծո ժողովուրդը հավաքված են, ես ինչի համար եմ շեշտը դնում եկեղեցին, սիրելիներ, որովհետև Մաղաքիա մարգարության մեջ այս ձև մի հատ հետաքրքիր խոսք է ասում, ինչի համար է կարևոր Աստծո տունը, բաց չթողնեմ ես Աստծո տունը։ Սիրելիներ, անկեղծ եմ ասում, Տիրոջ առաջ եմ ասում, երբ որ բերթում էի, ես երեք բան էի խնդրում Աստծուց, երեք բան։ Ասում էի. «Աստված ջան, քեզի աղաչում եմ, ինձ տար պաշտամունքի, ես պաշտամունքի կարոտ եմ, ծարավ եմ պաշտամունքի։ Կամ Ամերիկա տար, կամ Հայաստան տար, կամ էլ միանգամից գնամ երկինք, միանամ պաշտամունքին»։ Ամենաառաջինը, որ գնամ երկինք, էդի իմ համար օգուտ է։ Գնամ երկինք, միանամ պաշտամունքի։ Եթե ոչ, Տեր Աստված, խնդրում եմ, արդեն ծարավ եմ, պաշտամունք եմ ուզում, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Եվ Տերը խնդրվածքից ձայնը լսեց, ես այդ աղոթքը արդեն ստեղ էի անում, ծոմ էի պահում եւ այդ ձև աղոթք էի անում, Տերը խնդրվածքից ձայնը լսեց, հրաշքով Տերը ինձի ողորմություն արեց։ Եվ հիմա ինչ եմ ուզում կարդամ Մաղաքիա մարգարություն 3-րդ գլխի 16 խոսքից պիտի կարդամ։ Այն ատեն Տիրոջմէ վախեցողները իրարու խոսեցան։ Հիմա ովքեր ենք մենք։ Տիրոջմէ վախեցողներն ենք։ Հիմա ինչ է կատարվում, իրարու հետ խոսում ենք։ Հիմա լսում է այդ բանը Աստված։ Հիմա նայեք ինչ է կատարվում, ինչ հետաքրքիր բան է, հենց հիմա կատարվում։ Տերը մտիկ ըրաւ ու լսեց։ Աստված ինչը լսեց, երբ որ Աստուծմէ վախեցողները հավաքվել էին այստեղ պաշտամունքի, նայեք, Սուրբ Գրքում այնքան հետաքրքիր է գրված, հենց առաջի գլուխը Սուրբ Գրքի առաջի համարը, ասում է, անդունդի վրա խավար կար, բայց Աստծո հոգին շրջում էր ջրերի վրայով։ Ջուրը ի՞նչն է, Աստծո խոսքն է։ Եղբայրները որ խոսում են, դա ջուրը հիմա գնում է, պատկերացնում եք։ Իսկ Աստծո հոգին ոչ թե ցամաքում, ոչ թե եսի միշտեղ, հապա ջրերի վրայով, այսինքն որտեղ որ Աստծո ժողովուրդը կան, Աստծո հոգին հիմա այդտեղ շրջում է։ Հիմա բաներ կա, ես կարող է չհասկանամ, բայց Սուրբ Հոգին ինձի խոսալու բան ունի, իմ սրտի հետ խոսում է։ Դու ընդամենը սիրտդ բաց ասա. «Տեր Աստված, խնդրում եմ, խոսա ինձ հետ, ինչ հայտնություն ունես, ասա ինձի, որտեվ ես կարիք ունեմ քո խոսքի։ Երանի նրանց, ովքեր որ Աստծո խոսքի կարիք ունեն, սիրելիներ։ Հիմա ինչ ասում, Տերը մտիկ ըրաւ ու լսեց, եւ իր առջեւ յիշատակի գիրք դրուեցաւ, գրուեցաւ Տիրոջմէ վախեցողներուն համար ու անոր անուան վրայ մտածողներուն համար։ Ում համար էր այդ գիրքը։ Պատկերացնում եք, հիմա այդ գրքում գրվում է էսիչի անունը, Եղսի քուրիկ գրվավ անունը, եկել էր պաշտամունքի, Աստուծմէ վախեցող է, Գևորգ եղբայր, գրվավ անունը։ Բաներ կա, ես շատ քիչ բան եմ իմանում երկնքի մասին, բայց այնքան խորն է երկնքի գաղտնիքները, սիրելիներ, որ Աստված ամեն մեկից գրանցում է։ Մի հատ եղբայր տեսիլք է տեսնում, ուրեմն պաշտամունք է, Հիսուսը գալիս է պաշտամունքի։ Հիսուսի ձեռքին տես տոպրակներով բան է լինում, ուտելիք է լինում։ Ու բերում է հերթով բաժանում է։ Բաժանում է ու բոլոր հենց հիմա Տեր Հիսուսը կերակրում է, գիտեք մեզ։ Հենց հիմա Հիսուսը բաժանում է, այդ ուտելիքը տալիս է։ Անկախ նրանից ես լավն եմ, վատն եմ, ով եմ, ով չեմ, Տերը ունի տալու։ Հիմա, երբ որ ասում է գնաց, ասում է հարց տվեցի, Հիսուս, բայց հələ այդ տոպրակների մեջ ուտելիք կա, բայց ում համար է։ Ասեց, էս էլ բացակաների համար է, էս իրանցն է։ Քույր եղբայրներ ջան, ինչքան կարևոր է, մեկ կարող է ես չեմ գալիս, չեմ իմանում դրա մասին, բայց Տերը գիտի, մի օր իմ տղես, իմ աղջիկս գալու է, ու Տերը սպասում է այդ օրհնյալ օրվանը, սիրելիներ, հայրը սպասում էր աչքը տնկած ճանապարհին, որ իր որդին պիտի գա, սիրելիներ, հոր համար այդպես ուրախություն չկար, ասում է, երբ որ հայրը տեսավ, չասեց, այ տղա, այ անառակ տղա, գնացել էիր, դե արի ինգի ոտերս, ասում է, հայրը ինքը վազեց որդուն ընդառաջ, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Այնքան բաներ կա, որ մենք չենք անում, սիրելիներ, բայց Աստծո սիրտը մղկտում է մեր համար։ Որ ես չեմ գալի Տիրոջ տունը, Աստծո սիրտը մղկտում է, Տերը լացում է, սիրելիներ, մեր համար լացում է, ու ես ասում, Տեր համար, Տեր Աստված, ես ով եմ, որ դու իմ համար լաց ես լինում։ Նայեք շարունակությունը ինչ ասում, եւ անոնք, ու Աստված այս ձև ասում, ինձ ու քեզ, անկախ նրանից ով եմ ես, եւ անոնք իմս պիտի ըլան։ Դու պատկերացնում ես։ Չի ասում է, ինչ որ մի լավ բան քեզ կտամ, ասում է, իմս պիտի ըլան անոնք։ Իրա սեփականությունն ես դու, Աստծո սեփականությունն ես, ինչ որ մարդուն չես պատկանում, դու Աստծուն ես պատկանում, իմս պիտի ըլան անոնք։ Կսե զորքերու Տերը, այն օրը, երբ իմ սեփական գանձս հավաքեմ։ Ինչ հավաքի։ Գանձը։ Գանձը ո՞վ ա։ Փաստորեն գանձը մի հատ մեղավոր մարդ ա, բայց դու հանդիսանում ես Աստծո համար, Աստծո գանձը, կորցրած գանձը, որ քու համար գիշեր ցերեկ Տերը ման ա եկել, գանձս հավաքեմ, անոնց պիտի խնայեմ, ինչպես մարդ մը կխնայէ իր որդին, որ իրեն ծառայություն կնե, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Մենք այդ Աստված ունենք, մենք այդ կենդանի Աստված ունենք, սիրելիներ, թող Տիրոջ անունը փառավորվի։ Հիմա երեխաներն էլ եկել են, ես հիշեցի մի բան, ուրեմն երբ որ ես եկա Մեքսիկա, Մեքսիկա եկա, այնտեղ 2 ամիս մնացի, այնտեղ պաշտամունք էի ման գալի, գնացի կաթոլիկ եկեղեցի։ Գնացի կիրակի օրը կաթոլիկ եկեղեցի ու մեծ սենց եկեղեցի էր, ես պատկերացնում եմ մեր առաքելական եկեղեցու նման մոմ պիտի եթանք վառենք, ես իմ ինչ անենք բաման, գնացինք այնտեղ ոչ մոմ են վառում, ոչ բան, սենց մեր նման սենց աթոռներ ա դրած, նստած են, ոչ մոմի հոտ ա գալի, ու ես գնացի, պետքա նոր սկսեր պաշտամունքը, գնացի հենց ամենաառաջ տեղը նստեցի։ Ինձ եկան իհարկե շատ սիրով, շատ սիրալիր, ասեցին կներեք, խոսքի, եկեք դուք 5-րդ շարքը նստեք, որտեվ առաջինից 5-րդ շարքը պետքա նստեն երեխաները։ Ասեցի, այ քեզ բան, ասեցի։ Այդպես բան դե չենք տեսել մենք։ Ես իհարկե գնացի, վերջում նստեցի, հա, հետո ես տեսա այդ երեխաները, այսպես մանր երեխեք եկան նստեցին։ Ասում եմ, Աստված ջան, ասում եմ, էսա երեխեքը գան առաջի 5 շարքը նստեն, էսա գոռալու են, ես իմ ձեն են հանելու, պաշտամունքը խանգարել են, իրանք չեն ֆայմում, որ երեխեքը պետք չի առաջի շարքը։ Ես ինքս իմ մեջ մտածում եմ։ Ուրեմն պաշտամունքը սկսեց, մեր նման պաշտամունք արեցին, իրանք քարոզիչը քարոզում էր, երգողները երգում էին, խոսք, երգ, աղոթք, այդ ձև եթում էր, ու այս երեխեքը այդ 2 ժամը քար լռությամբ ուշադիր նայում էին պաշտամունքը։ Ասի Տեր Աստված։ Ու իրանք գիտեք որ պահն էին նայում, որ Տեր Հիսուս ասեց. «Երկնքի արքայությունը այս երեխաներինն է»։ Ասի Տեր Աստված, ինձ էլ սարքի այդ ձև երեխա, ես էլ միշտ գամ տես պաշտամունքը լսեմ եւ երեխայի պես ընդունեմ պաշտամունքը։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Հիմա որ երեխեք այստեղ են, մենք իհարկե երեխաների, այսինքն ապագան, մեր ապագան այս երեխաների մանկությունից սովորեցրու Աստծո ճանապարհը, Աստծո տան մեջ սովորեցրու մանկությունից։ Թող Աստծո անունը փառավորվի։ Հայր մեր երգով սկսենք, թե աղոթքով։ Եկեք Հայր մեր երգով սկսենք այսօրվա պաշտամունքը։ Այս երգը, որ երգում ենք, դա էլի աղոթք է, մտի այդ աղոթքի մեջ։ Սուրբ Հոգին հիմա շրջում է, քույր եղբայրներ ջան։ Սուրբ Հոգին։